Պետսարգոպան Վարշապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում ընտանիքում 3-րդ եւ յուրաքանչյուր հաջորդ նոծնված երեխայի ծննդյան կապակցության դրամական աջակցություն նշանակելու եւ վճարելու կարգ հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության Կառավարության որոշման նախագիծը, որի ընդունումը նպատակ ունի նպաստել ժողովրդական իրավիճակի բարելավմանը, մասնարարապես աջակցել եւ պետության կողմից լրացուցիչ երաշխիքներ տրամադրել այն ընտանիքներին, որոնք պլանավորում են կարգաթվով 3-րդ եւ հաջորդ երեխաների ծնունդը։ Նախագծով առաջարկվում է ընտանիքում 3-րդ եւ յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու կապակցությամբ նոր ծնված երեխային նշանակել եւ վճարել դրամական աջակցություն ամսական 50,000 դրամի չափով, մինչեւ երեխայի 6 տարեկանը լրանալը ամիս ներառյալ։ Որոշման դրույթները տարածվել են այն դեպքերի վրա, երբ երեխան ծնվել է 2022 թվականի հունվարի 1-ին կամ դրանից հետո մինչեւ 2026 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ։ Հայաստանի Հանրապետության գործող իրավակարգավորումների համաձայն երեխայի կարգաթվով պայմանավորված պետական նպաստ տվում է միայն երեխայի ծննդյան դեպքում, որը միանվագ բնույթ է կրում եւ ըստ էության ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղղված պարբերական բնույթի դրամական աջակցություն ՀՀ օրենսդրությամբ նախատեսված չէ։ Այսով կառավարությունը սկսում է մի ծրագիր, որը նախատեսում է ամենամսյա պարբերական վճարումներ ընտանիքում 3-րդ եւ հաջորդ կարգաթվով երեխայի համար 6 տարի շարունակ։ Ընդ որում, եթե երկվորյակ կամ միաժամանակ ավելի թվով երեխաներ ծնվելու դեպքում հաշվի առնվելու բարձր կարգաթվով երեխայի ծննդյան փաստը եւ կնշանակվի դրամական աջակցություն նոր ծնված բոլոր երեխաների համար։ Ցանկանում եմ տեղեկացնել նաեւ, որ նախատեսում է իրականացնել արդյունավետության գնահատում 2025 թվականին ծրագրի 3 տարվա արդյունքների մասով եւ ժողովրդագրական վիճակի բարելավման բավարար արդյունք արձանագրելու եւ ծրագրի շարունակականության նպատակահարմարությունն ընդունվելու դեպքում աջակցության այս տեսակը կարող է դառնալ պետական նպաստի տեսակ եւ ամրագրվել օրենքում, ապահովելով սոցիալական երաշխիք երկարաժամկետ հատվածում։ Կարևոր է նշել նաեւ, որ անկախ ծրագրի հետագա շարունակականությունից այն ընտանիքը, որը ձեռք է բերել աջակցություն ստանալու իրավունք, կստանա աջակցություն մինչև երեխայի 6 տարին լրանալը, այսինքն առնվազն մինչև 2030 թվականը ներառյալ ծրագրով կիրականացվեն վճարումներ։ Ընտանիքում 3-րդ եւ յուրաքանչյուր հաջորդ նոր ծնված երեխայի ծննդյան կապակցության դրամական աջակցություն նշանակելու վճարելու կարգը հաստատելու մասին կառավարության որոշման նախագծի ընդունման դեպքում պետական բյուջեի եկամուտը եւ ծախսերը չեն ավելանա, քանի որ այն արդեն նախատեսված է 2022 թվականի պետական բյուջեով, եւ ըստ էության մենք դեռևս մայիս ամսին հայտարարել ենք այս մեր մտադրությունների մասին, ըստ էության հնարավորություն ձեռնելով ընտանիքներին պլանավորել իրենց ընտանիքը։ Շնորհակալություն, խնդրում հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, այստեղ մի նախ ավելի պարզ ներկայացնենք, խոսք հետևյալի մասին է, որ ընտանիքում, երբ որ 3-րդ երեխան ծնվում է, այս աջակցության ծրագիրը սկսում է աշխատել, այսինքն 3-րդ երեխան ամիսը 50,000 դրամի աջակցությունը ստանում են, որում այդ 50,000-ը հենց 50,000-ը չէ, տեղից վճարումներ, նվազեցումներ եւ այլն մենք չենք ունենում։ Այդ նույն ընտանիքում, եթե 4-րդ երեխան է ծնվում, 4-րդ երեխան է նույն կերպ ստանում է նման աջակցություն։ 5-րդ երեխան է ծնվում, էլի 5-րդ երեխան է նույն կերպ ստանում է աջակցություն մինչև 6 տարեկանը եւ առավել եւս 6-րդ եւ 7-րդ երեխաները եւ հետագա բոլոր երեխաները։ Հաջորդ նրբությունը, որի մասին ես ուզում եմ ասել, այս աջակցության վճարումը չի ազդում երեխայի ծննդյան միանվագ վճարման վրա, այսինքն երեխայի ծննդյան դեպքում 3-րդ երեխայից արդեն մեր մոտ նախատեսված է մի միլիոն դրամ, չէ՞, մի միլիոն դրամը այսինքն ստանում է, եւ այս նպաստը չի ազդում նաեւ երեխայի խնամքի, մինչեւ 2 տարեկան խնամքի նպաստի վրա, որը մենք հիշում ենք, որ հատկապես գյուղական վայրերում ավելի բարձր նշաձողով էին ստանում ամիսը 50,000 դրամի, ավելի քան վերջերս էլ մի քիչ էլ բարձրացրինք այդ նպաստը, բայց այս վճարումը ազդում է աղքատության նպաստի գնահատման ցուցանիշի վրա,
Այսինքն այն մյուս վճարումների վրա չի ազդում, բայց եթե մարդը ընտանիքը փարուս համակարգում ընդգրկվել է եւ հանկարծ այս վճարումների բերումով չափանիշներից դուրս է մնում, այդ դեպքում ազդում է դրա վրա, այսինքն մարդը փարուսից, այսպես ասած, զրկվում է, նպաստից զրկվում է, եւ իսկ մնացած բոլոր դեպքերում որևէ այլ լրացուցիչ վճարի վրա չի ազդում։